Արտիստ, արտավազդ եւ վահագն թատերական մրցանակակիր, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալակիր, Հայաստանի վաստակավոր արտիստ, Տիգրան Ներսիսյան։ Տիգրան Ներսիսյանը ծնվել է 1966 թվականին Երևանում, դերասան, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Բաբկեն Ներսիսյանի որդին է։ 39 տարեկանում Վրաստանի վաստակավոր արտիստ Բաբկեն Ներսիսյանը թողնում է ամեն ինչ՝ համբավ, աշխատանք, տուն եւ գալիս է Հայաստան։ Բաբկեն Ներսիսյանն իր ստեղծագործական գործունեությունը շարունակում է Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում։ Որդին Տիգրանը դեռ փոքր հասակից հայրիկի հետ հաճախ է լինում թատրոնում, ծանոթանում այդ կախարդական աշխարհի հետ։ Ինձ մոտ ամենայն դեպս այնպիսի տպավորությունը, որ հենց աչքերս բացել եմ, արվեստի մեջ եմ եղել, արվեստով այսպես և տանը, և դուրսը, և ամենուրեք, և շատ փոքր հասակից արդեն թատրոն եմ գնացել, տարել է հայրս թատրոն, և այդ պահից ինձ կարծես, թե հայրս զրկել է երազելու։ Ես մի անգամից հայտնվել եմ, էլ չեմ ասում, որ 9 տարեկան բարձրացել եմ բեմ, որի հնարավորությունը ինքն է ինձ տվել, և այդպես անիվը պտտվեց։ 1982-ից 86 թվականներին Տիգրան Ներսիսյանը սովորել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի թատրոնի և կինոյի դերասան ֆակուլտետում։ 1986-ից 1991 թվականներին աշխատել է Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում։ Ես ուրիշ տեղ չեմ պատկերացրել ինձ, իմ տունը, իմ բույնը, ես միշտ պատկերացրել եմ, որ այնտեղ է և այդպես էլ կար։ Ակի հանգամանքների բերումով, իհարկե ինձնից անկախ, որովհետև այդ հանգամանքները որոշում էին այդ ժամանակ մեծ անհատականություններ, մեծ արտիստներ, մեծ դերասաններ, ռեժիսորի, գեղարվեստական ղեկավարի տեսքով, այսինքն մեծ վայրի վերումներ էին, բան ես նոր ավարտել էի 20 տարեկան, պետք է գայ թատրոն եւ եկա, մի քանի տարի աշխատեցի եւ հետո ինչպես միշտ Սունդուկյանի անվան թատրոնի պարագայում, մայր թատրոնի պարագայում այդ վայրի վերումները, այդ ընդվզումները, այդ հրաբուխները, այդ ամեն ինչը սկսվեցին եւ ես որոշում կայացրեցի, որ ես կարող եմ ինչ որ մի ժամանակահատված չլինել թատրոնում և ուրիշտեղ օգտագործել իմ ժամանակը ավելի արդյունավետ և բովանդակալից։ Տիգրան Ներսիսյանը գնում է Սոս Սարգսյանի նորաստեղծ համազգային թատրոն և այնտեղ աշխատում 1 տարի։ Մեկը մյուսին այնպես է հատում, ինչպես խայթվողը հատում է իջին, որ մեկին առնեմ, երկուսին, մեկին, գուցե ոչ մեկին, ոչ ոքի մը չէ, եթե երկուսն էլ կենթանի մնան, հայրի քրոջն առնեմ, գոնե իր նաշուշ պիտի խենթանա։ 1994 թվականին տեղափոխվում է Մհեր Մկրտչյան արտիստական թատրոն։ Եթե թափահարես դեղցանիքի բնի վրա, այն ոսկե ձկնիկներով գավաթ կրա։ Եթե ոսկե ձկնիկների վրա թափահարես, նրանք դեղցանիքներ կդառնան ու կթրջեն։ 1996 թվականին վերադառնում է Մայր թատրոն և մինչև այսօր աշխատում այնտեղ։ Մնաս բարով հարապատ, մնաք բարով աղոտքներս ու խնդումը հոգիս, դու նա մնաց բարով իմ մենավոր խսիկս։ Այնտեղ, որտեղ որ դու զգում ես քեզ հող ու ջրի հետ մեկտեղ, և ուժ ես ստանում։ Հարազատ մի վայր, որտեղ որ դու մկրտվել ես, ես մկրտվել եմ այդ բեմի վրա, ուրեմն որքան կարող է նա թանկ լինել ինձ համար այդ բեմը, ընդհանրապես այդ ամենը, որովհետև և բեմով չի ավարտվում, և բեմով չի սկսվում։ Արտիստի կյանքը թատրոնում սկսվում է, երբ դու դռնից մտնում ես ներս, և այդ թատրոնում ինչ որ կատարվում է այդ շենքի շրջանակներում, սկսած
փոքրիկ ինչ-որ աթոռի ոչ ճիշտ դիրքը դրված, կամ փոշու ինչ-որ մի հատիկ, ինչ-որ մի տեղ, կամ ինչ-որ նկարի ոչ ճիշտ կախված, ինչ-որ մի բան, եւ կամ գունային ինչ-որ մի ոչ համատեղելիություն իմ վրա ազդում է, եթե վապետ է։ Իֆիգենիան ավլիսում, իմ սիրտը լեռներում է, Ֆիգարոյի ամուսնությունը, Ռոմեո եւ Ջուլիետ, Լիրարքա, Ջոն արքա, Ռիչարդ 3-րդ, Քանդած օջախ, Կտակ, Ոտքի դատարանն է գալիս, Արշակ թագավոր, 100 տարի անց, այս ցանկը կարելի անվերջ թվարկել։ Տիգրան Ներսիսյանի խաղացանկը բազմազան է եւ տարբերվող։ Մի ցիտ, ցիտիկ, մի անգամ էս ցիտիկի ոտը փուշ է մտնում։ Դես է վազում, դեն է վազում, մին էլ տեսնում է մի պարավ պետի եմ անգիս, թոն իրը վարի հաց տխի, ասում է նանի ճան նանի, ոտիս թուշը, գնանք, գնանք մի շեղիքին էլ պատնեք, գնանք։ Էպո, էպո, 35 տարի դադարից հետո 2017 թվականին Գաբրիել Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնում 95-րդ թատերաշրջանը բացվում է Գաբրիել Սունդուկյանի Պեպո պիեսով։ Հովելյանական թատերաշրջանի առաջին բեմադրության մեջ գլխավոր հերոսի Պեպոյի դերը բեմադրող ռեժիսորը, թատրոնի նորանշանակ գեղարվեստական ղեկավար Արմեն Էլբակյանը վստահում է Տիգրան Ներսիսյանին։ Տիգրան Ներսիսյանը 2013 թվականին արժանանում է Հայաստանի Հանրապետության Մովսես Խորենացի մեդալի, 2017 թվականին Արտավազ թատերական մրցանակի որպես տարվա լավագույն դերասան։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ, որ ձեզ հետ եմ այսօր, այստեղ, տեսնում եմ ձեր գեղեցիկ աչքերը, պիտի ասեմ մի անգամից, որ շատ գեղեցիկ եք բոլորդ, շատ, և շատ ուրախ եմ, որ իմ տանն եք, հյուր, որտեղ սա իմ երկրորդ տունն է, ես այստեղ շատ հաճախ ավելի ժամանակ եմ անցկացրել իմ կյանքում, այս 30 եւ ավել տարիների ընթացքում, քան տանը։ Եվ այստեղ այս օջախը, որը որ մեր ազգի առաջին թատրոնն է, ազգային ակադեմիական թատրոնը, ինձ համար սրբավայր է։ Եվ պիտի ասեմ ձեզ, որ մեր հայրենակիցների շատերի համար եւս այս տարիների ընթացքում, այս բեմը, որտեղ դուք հիմա այսպես գեղեցիկ հրաշալի նստած եք, տեսել է փառահեղ մարդկանց, տեսել է փառահեղ արվեստագետների, դերասանների, ռեժիսորների, նկարիչների, ստեղծագործող արվեստագետ մարդկանց, որոնց անունները դուք շատերինը գիտեք, նրանք մեր հայ թատրոնի կորիֆեիներն են, մեծագույն երևույթներ, որոնք կրել են իրենց վրա թատրոնի ամբողջ պատմությունը եւ բեռը, եւ ոսկե տառերով են գրել իրենց անունները մեր հայոց պատմության էջերում։ Շնորհակալ եմ, որ եկել եք, ուրախ եմ, որ ձեզ հետ պիտի զրուցենք այսօր։ Ես պետք է ձեզ ասեմ, որ ես հատուկ չեմ պատրաստվել հանդիպմանը ձեզ հետ, որովհետև ցանկանում էի, որպեսզի պարզապես զրույց ունենանք, մենք զրուցենք իրար հետ։ Ես միշտ սիրել եմ այսպիսի հանդիպումները իմ հայրենակիցների հետ, իմ հանդիսատեսի հետ, և երիտասարդ, և միջին տարիքի կապ չունի, բացարձակապես կապ չունի, բայց միշտ սիրել եմ այս հանդիպումները, որտեվ սրանք եղել են միշտ սրտառուջ, սրանք եղել են միշտ անկեղծ և գեղեցիկ, և միշտ դրանից հետո ես լցված և էլի լիցքեր ստացած գնացել եմ, համոզված եմ, որ այսօր էլ նույնն է լինելու։ Ինչպես դուք այս
տեսավոլովակից հասկացա, ես աչքերս բացել եմ, տեսել եմ այս թատրոնը։ Ես փոքր էի դեռ, շատ փոքրիկ, որ ինձ բերում էր իմ հայրը թատրոն, եւ պետք է դες մի բան ասեմ, որ շատ դերասանների երեխաներ, զավակներ թատրոնում են ապրել, որովհետեւ դերասանի կյանքն է այդպեսին։ Երեխաներ են ունենում, ընտանիք են կազմում, երեխաները չեն իմանում ինչ անեն։ Որովհետև զբաղվածությունը շատ շատ է, շատ մեծ է, եւ դերասանի երեխաները ընդհանրապես մեծացել են եւ մեծանում են, եւ այսօր էլ այդպես հավատացեք։ Մեծանում են կուլիսներում, չգիտեմ, այնտեղ հայրը մայրը խաղում են, իրենք ընդդեղ գնաց են, ասենք մի չերու գրիմանոցում, որտեղ ասես, ինք կյանքն էլ այդպես եղել։ Պարզապես ես շուտ եկա թատրոն, արդեն բախտ վիճակվեց ինձ ոտք դնել հենց այս բեմ, այ որտեղ դուք նստած եք, 9 տարեկան, ես ոտք դրեցի բեմ, ես երբեք դա չեմ ասում, չեմ անվանում դեր խաղալ, որտեղ ես 9 տարեկան էի, և պարզապես 9 տարեկանում տենց ուղղակի ես բեմում էի, և մեծ դերասանների հետ, որոնք այս թատրոնի դերասաններն են, և ոչ ավել ոչ պակաս Վարդան Անջելյանի ներկայացումներ, դա Իֆիգենիան Ավլիսում, և ես 9 տարեկան այս բեմում էի։ Եվ դրանից հետո էլի ինձ բախտ վիճակվեց, արդեն 12 տարեկան, այդա կարող եմ ասել, որ իմ առաջին մկրտություններ, ինչպես ես այնտեղ ասացի, ես մկրտվեցի այս բեմում, հարահեղ և լեգենդար ներկայացման մեջ իմ սիրտը լեռներում էր Իլիան Սարոյանի, դա լեգենդար ներկայացում էր, ես խաղացի Ջոնի դերը, դա իմ առաջին գլխավոր դերակատարումն էր 12 տարեկան, ավելի սարսափելի բան չեմ կարող ես հիշել իմ կյանքում, գլխավոր դերակատարումով Վարդան Անջելյանի ներկայացման մեջ, ներկայացումը արդեն դադարեցվել էր, որովհետև այդ Ջոնի դերը, եթե դուք լսել եք, գիտեք, խաղում էր մեր փառահեղ դերասանուհիից մեկը, իմ տարիների խաղընկերը, բեմի և մեր ազգի պարտանքներից մեկը, Վարդուհի Վարդերեսյանը, խաղում էր այդ տղայի դերը, Ջոնի դերը, և արդեն տարիքը, արդեն մեծացել էր ինքը, և այլևս չէր կարող խաղալ, հետագայում հայրս վերականգնեց, և ես խաղացի այդ դերը։ Եվ ես այդպես սկսեցի իմ ճանապարհը, ես խաղում էի Սունդուկյանի թատրոնում, հետո էլ ներկայացումներ կային, որտեղ մասնակցում էի և անցնում էի իմ ճանապարհը։ Ես ձեզ իմ սիրելիներին ուզում եմ ասել մի բան, շատ կարևոր բան, որ արտիստի, ես հատուկ եմ շեշտում դա, չեմ ասում դերասան, արտիստի կյանքը, կենսագրությունը և իր ապրածը շատ անգամ չի երևում, արտիստի կյանքը շատ դժվար է, շատ, շատ դաժան, շատ խոչընդոտներով, այն համեմված է և հետևում է ամբողջությամբ տառապանքների, տանջանքների, հիասթափությունների, քրտնաջան աշխատանքի, հետո երբ հանդիսատեսը գալիս է, նստում է դահլիճում, նա այդ ամենը այլևս չի տեսնում, նա տեսնում է պատրաստի այն, ինչ որ իրեն ներկայացնում են, իսկ արտիստի կյանքը ահավոր տառապանքի, տանջանքի և տարիների աշխատանքի արդյունք է, իրական արտիստի, ինչու է նաև սա ասում, իրական արտիստի, որտև այսօր մեր ժամանակներում ցավոք սրտի խառնվել է շատ բաներ, շատ դերասանների, անվանում են դերասանների, որոնք դերասան չեն, արտիստների, որոնք արտիստ չեն, որտև արտիստ լինելը, դա առաջին հերթին այն ինչ որ ձեզ ասացի, երկրորդը կրթությունն է, պարտադիր կրթությունը, որովհետև այսօր մարդիկ կան, որոնք կարծում են, թե կարող են կանգնել բեմում, բարձրանալ բեմ, կանգնել կամերայի առջև, նկարահանման ժամանակ, և ինչ է եղել, որ նա եթե անում է, ես էլ կանեմ, մյուսը անում է, ես էլ կարող եմ անել, և ցավոք սրտի այդ է պատճառը նաև, որ մենք այսօր ունենք այսպիսի վիճակ, և այսպիսի վիճակը հենց որակի հարցն է, որ շատ բաներ մենք տեսնում ենք, և որակա ինչ է։ Գիտեք, ինչ շատերը կարծում են, թե
բեմը այս, տեսնում եք, հիմա մենք նստած ենք այս բեմի, մին եթե մենք լինեինք մի քիչ խորք, այս վարակույրը բացված լիներ, դու կտեսնեիք դահլիճը, որտեղ եղել եք բազմաթիվ անգամներ, կարծում եմ, եւ այս բեմը իր բարձրությամբ կես մետր թե ինչ, հավատացեք, որ դա համենակրկես ինձ համար իմ կյանքում եղել է այլ չափման գոտի։ Հիմա էլ համենաթես ես այդ վիճակում եմ, որ այդ բեմը դա այլ վայր է, այն ուրիշ շնչառություն է պահանջում, ուրիշ վիճակ է պահանջում, ուրիշ զգացողություն է պահանջում։ Բեմը դա ես չեմ վախենա ասել, դա սրբավայր է, եւ շատերին այս ոլորտի, մեր ոլորտի շատերին, որոնք ուզում են դերասան դառնալ, ուզում են շարունակել, ուզում են բեմ բարձրանալ, իրենց թվում է, որ բեմում այն ինչ որ իրենք անում են, դա դերասանությունն է, դա դեր, դա արտիստի գործ է։ Շատերը կարծում են, որ այն ինչ որ իրենք եկել են նայել, կամ այն ինչ որ իրենք ներկայացնում են, դա թատրոն է։ Ամեն կես մետր բարձրության վրա կատարվող իրադարձություն դա թատրոն չի։ Մենք այսով ցավոք սրտի խառնել ենք ժանրերը, երբ որ մարդիկ, ես լսել եմ նաև հանդիսատեսից, որ ասում են գնացել ենք թատրոն, բայց նրանք գնացել են նայելու ստենդափ, երբ որ այդ մի մարդը բեմի վրա խոսում է, ծիծաղեցնում է, չորբաներ է անում, ամեն ինչ կարող է անել, կարևորը նստածներին դուր գա դա, բայց դա թատրոն չի։ Թատրոն չեն նույնիսկ այն ներկայացումները, որոնք հավաքվում են եւ անում են ինչ որ ներկայացումներ, որտիսի եկամուտ ունենան, դրանք վատ բան են, չէ, վատ բաներ չեն, ճիշտ հասկացեք։ Պարզապես պետք է ամեն ինչ անվանել իրենց անուններով, ինչպես որ պետք է կարողանան տարբերել սերիալը կինոից։ Սերիալը դա կինո չէ, սերիալը ունի իր չափանիշները, իր պահանջները, երբեք դու սերիալին չես կարող ներկայացնես կամ պահանջես սերիալից բարձր գեղարվեստական արժեք, այդպես չի ամբողջ աշխարհում, բայց դա չի նշանակում, որ սերիալը պետք է լինի անորակ, դա պետք է լինի լավ, բայց կինոյի հետ համեմատել չի կարելի, կինոն դա արվեստ է, մեծագույն արվեստ, դուք լավ գիտեք, թե կինոն և մեր հայ կինոն ովքեր են գերտել, ինչ մեծեր են գերտել հայ կինոն։ Ես ինչու սա ասացի, որովհետև իմ կյանքը եղս, ես արվեստագետի ընտանիքում մեծանալով ունեցել եմ շատ դժվար օրեր, շատ դժվար տարիներ, ես ամենի հասել եմ իմ աշխատանքի, իմ քրտնաջան աշխատանքի, իմ ձգտման շնորհիվ, եւ երբեք պետք է ասեմ, որ հայրս ինձ երես չի տվել, երբեք, երբ որ ինքը կար, այնց այդ ներկայացումները, որ ես խաղացեցի Սերմեմը Ջոնին, ես հիշում եմ, որ եկան եւ ինձ շնորհավորում էին այդ գրիմանոցում, եւ հենց այդ գալիս էին, մտնում էին թատրոնի արտիստները, հորս կոլեգաները, եւ շնորհավորում էին ինձ, դե երեխային ոնց կասեն 12 տարեկան, չէ՞, ոսից ջան, ծոտալի, ոսից ջան, ճար, դե հիմա էդ էլ ասեմ, միանգամից ես աշխատում եմ բաներ կա, որոնք որ կուզեի ասել, մեջտեղներում ասում եմ, հիմա էլ այդ էպիտետները շատ են, չէ՞, բանըց ինձ շրայլում ենք, չէ՞, հանճարեղ, հանճարեղ գործ, հանճարեղ երկիչ, հանճարեղ արտիստ, հանճարեղ դերասան, ի՞նչ հանճարեղ ֆիլմ է, հանճարեղ մեծատաղանդ, չգիտեմ, ինձ չի, հանճարեղը Մոցարտն էր, հանճարեղը Թումանյանն էր, պետք է այդ բառերը զգուշ օգտագործել, զգուշ, չի կարելի այդպես դա շարայլել, եւ այդ որ ինձ շնորհավորում էին, ասում էին, ոհ, հանճարեղը ինձ տաղանդավոր երեխա դար, հայրս մի անգամից, ասում էր, բանգիստ, մի բանգիկ, ինչ ես բանանակում, ես ճիշտն ասած հավատացեք, այն ժամանակ չէի հասկանում, ասում ես ոնց որ հեր է սա, դեց ինչի է ինձ տենց չի թողնում էլի, որ ասենք գով է, բայց ինքը ճիշտ է, ինքը հասկանում էր ինչ կա, եւ երբեք ես գնացել եմ դրանից հետո, բնականաբար չէ, ես խաղում էի, հետո արդեն ես պետք է ուսում ստանայի, կապ չէ,
ես արդեն պատրաստված եմ գնացել ինստիտուտ, այսինքն ինչ որ մի իմ թիկունքում ունենալով արդեն է դերերը խաղացած եւ պետք է ասեմ որ էստրադային էր հայրս ինձ այսպես ասած մտերմացրեց էստրադա նկատի ունեմ ասմունքը ես կարթուն էի նաեւ եւ ինքը ինձ տանում էր հավատացեք դա լրիվ ուրիշ բան է դա է լրիվ ուրիշ բանը դա այնպես չի նայեք որ ասենք եթե լավ դերասան է լավ դերասան է ինչ լավ դերասաններ գիտեք պարտադիր չի որ ինքը կարողանա պոեզիան ներկայացնի նույնպես լավ եւ հակառակը կարող ապլինել ոչ այնքան լավ դերասան բայց լինի բեմում էստրադայի բեմում ասմունքի հանճարեղ եւ այդպիսի օրինակներ էլ կան եւ ես արդեն պատրաստված եմ ինչ որ միտեղ որ գնացի ինստիտուտ ընդունվելու գեղարվեստաթատերական ինստիտուտը այն ժամանակ կինոնայիրի Խաչմերուկում էր որը հիմա արվեստի ակադեմիան է եւ ես արդեն պատրաստված եմ այս կապ չունի ես այդ ամեն ինչ ունենալով այ այդ պատրանքը չկա որ ես դամուլի չգիտեմ դու ես ինձ արդեն էջ պատրաստ եմ մեկ-մեկ ես այսօր երիտասարդներից ասենք այդ նկարահանման կամ ինչ որ ասում ի՞նչ ես արել ի՞նչ ես ավարտել ի՞նչ ես ուսում ստացել չէ ասեմ բայց ես ուզում նա սովորես չտուք եթե մեր լավ էլ նա նկարվում են գովում են ասում են լավ ես ասում տեքստը ես այդպեսի բան այն ժամանակ չկա դասում ժամանակների ընթացքում ենք շատ բաներ կորցրեցինք եւ ես գնացի ընդունվեցի եւ մի բան պետք է ասեմ նախ մի եւս մի բան ներկայացման հետ կապված պիտի ասեմ ձեզ որ եթե ցիտս լեմեմ այս խաղացի պապս հայրս էր փորձում ամբողջ այդ փորձերը անում որտեղ արդեն հաջողանալ չկար ես փորձեցի բան ներկայացման օրը դրվել 1978 թվականներ պատկերացնում եք չէ երբեր անցյալ դարի ընդդիշեր շատ հին եմ էլի ա ուրեմն ես պատրաստեցի բան ներկայացման օրը դրված էր եւ 3-2 օր էր մնում ներկայացմանը ինձ մոտ 40 աստիճան տաքություն էր 40 աստիճան չեմ չափազան եւ դե 40 աստիճան տաքությամբ մարդը ո՞նց է տենց ու ոչ ոք հայրս մի անգամից բժիշկ բան ման այնտեղ սա Երևանը ոք էր համել բան բժշկական բանը Սա եւ գալիս էին որ տեսնեն էլի ինչ է մրցած այն ինչա ինչ չի ոչ ոք ոչ մի չի հասկանում ոչ մի բան ասում են բան չկա այս երեխին ոչ մի բան չկա այս երեխին բայց այդ երեխին 40 աստիճան տաքություն ունի ոչ ոք չի կարողանում հասկանալ ես էլի այն գիտեք ինչ որ շփումներ բաներ մամաս ինձ ասենք շփում էր հա ա օրիով լավ օրիով ես ասում եմ մամ ինչ է շփում դա բավական խմելու համար է նա մոտ շփում էր այդտենց բան ինչ որ բոտը նորմալ շփում է տակությունս իջնում է հենց պտենց մի քիչնում էի կամ բայ բարձանում էր տակությունս ես չէի տեսա չանցը հայրս արդեն բաներ անում որ փոխվի ներկայացումը ո՞տե ինչա նշանակում դու պատկերացնում ես ես այնպես էլ խայտառակ վիճակում եի ասում ես ոնց պետքա այդ ինձ համար սարսափելի բան էր ես տենց եւ դրա հետ մեկտեղ ոնց տակությամ գաս առաջին անգամ բարձրանց բեմ ու այդ դերով ու խավաս այդ վիճակում ես ամեն ինչ անում եմ ասում եմ փոխեն բան ինչ որ բան Վերջը եւ եկավ ինձ մոտ, ես հիշում եմ սպառնացի, ասեց ինչ ես ասում, ես փոխեմ դու ո՞նց ես ասես հարը։ Ասի պապս արի դու հիմա ինչ ես անում, ես դա սրան սпасել եմ ամուր կյանքած երևի թե։ Հիմա ես ասա ո՞նց, ոնց որ ինքը երազանքը բան անեն էլի։ Ասի ես կգնամ խաղամ։ Ասեց բայց դու տես ինչ վիճակում ես, ասի ես կխաղամ։ Ես կխաղամ։ Դու ինքդ կողքին ես, ինքն էլ ինձ հետ։ Ասեց եղավ չփոխեցի։ Ես եկա, հիշում եմ, բարեկամ ունենք էջ միացնում։ Բարեկամ, պարզապես ինքը եկա, բանից լավ տղա էր, սաները բանսը։ Այդ օրը ներկայացման օրը ժամը 2-ին, 7-ին դին ներկայացումը 2-ին ինձ հանեց վերից։ Ասեց վեր կաց։ Ու մենք մեր ճաշասենյակը մեծ էր, այդ ճաշասենյակում իր հետ վազում էի։ Ասենց ինձ յանի բաներ բերում էլի, որ հարի բաներ էին։ Վերեցին ես եկա, վերջը ներկայացման ժամանակ խաղաղ ներկայացում անցավ, երբ ներկայացման ժամը 2 անգամ ես ընկնում էի բեմի վրա, ինքը պահեց ինձ։ Հայրս եւ այդպես անցավ։ Ու շատ լավ այ այդ որ սկսեցին գովել բանման, ես վատեի շատ արդեն հիմանոցում, վերջը եկանք տուն ամբողջ ազգը։ Ներսի սաների ազգը, սա այդ էջ միացնող բանը։ Բանտես նստել էին իրանք բանը, սեղանը գցել էին։ Բան որ նշում են էլ իրադարձությունն է էլ իրանք համար։ Ես այդ իրադարձության մասնակից չէի, որտեղ վատեի շատ, չէր անցել։
այսինքն ձեր այդ դրան էլ ավելացել էր հոգնություն, բան, չէ, ամեն ինչ, ու ես եկացի պապոս, ես գնամ, էլի գնամ սենյակը ինքին սենյակ էր տրամադրել, հետ էլ զբաղտելուն է, սենյակ գնացի, ասեցի պապ գնամ էլ ես, ես գնացի, իրանք հետ ինձ պետք էլ չէր, իրանք լավ քեֆ արեցին, բան, ես լավ, տաշ տմբլ, հա, ու վերջ, ես քնեցի եւ առավոտյան բնականաբար արթնացա. Առավոտյան արթնացա, երեխիկ ջան։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Չկար։ Ոչ տաքություն, ոչ մի սիմպտոմ որևիցե հիվանդության։ Այսինքն հասկանալի դարձա բոլորի համար եւ հորս համար էր, որ դա հուզմունքից էր։ Դուք պատկերացնում եք։ Բայց այդպես։ Ես գիտեմ հուզմունքը ինչ ո՞նա։ Ես մինչև հիմա էլ երբ բեմ եմ բարձանում, հուզվում եմ։ Էդ էլ մի հատ ասեմ, որ երիտասարդներ կան, եւ ոչ միայն երիտասարդ, այնպես էլ կան, բայց երիտասարդները massավորը, ես ուտում ինձ միշտ հետաքրքրում են երիտասարդները, որոնք պիտի գան եւ նույն թատրոնը վարելուսը, չէ՞։ Հիմա ասում եմ, ասում եմ, ինչու՞ ես մտա դա ջան, ասում դու ի՞նչ ես հուզվում, ասենք ներկայացվես, պիտի այն էլ ինչա մտնում ասենք, թե պիտի ասի բարեզես, հետո պիտի ասի հաջողություն։ Եվ սրանք դերը, ապում, ասում չես ուզում։ Չէ, պարոն Նոյսյան, ես չեմ հուզվում։ Ես նա չեմ հուզվում, այն ասում։ Ես չեմ հուզվում, այն չէ, այս է գնում ես պարտում։ Դետ լավ չի, դա լավ չի, դա լավ չի, իրան թվում է, թե ինքը տենց մաչո տղա է, էլի, ես հուզվեմ, ես հուզվեմ, դուք է հուզվես, 35 տարի ու բան, այնտենց հուզվում եք, դուք հուզվում եք, էլ է 40 տարի ու բան, ես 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 բան չեք, պրոֆեսիոնալ չեք, հա, ինքը չի հուզվում, որտեղ իր համար ես բեմ այն ինչ ես ձեզ ասեցի, իր համար արժեք չունի, եվ իմ միջավցին բան էլ ասեմ, երբ որ ինքը գալիս այնտենց բեմ, ընդեղի նստած դուք դա զգում եք, ինքը չի հուզվել, որտեղ ինքը ասենք թե մինչև մտնելը բեմ, ասենք ինձ մոտ այդպիսի մարդիկ տախտակի տպավորություն են թողնում կամ պենոպլաստի ներողություն էլ էս հանգամանքների մասին, որ ասում ասենք շինանյութերի անցա, հիմա այդ շինարարություն եմ անում, իմ լավ ընկեր, այ իմ լավ ընկերն է, նստած է Կարենը, մեր օպերատորը, հետ էլ ասեմ, հա, որտեղ նոր շինարարությունից ենք ասում, դրա համար մատիրիալներից էլ ասում տախտակվան, եթե կանգնած ինքը որ մտնում է բեմ այդպես, հանդիսատես իրան տախտակել ընկալում է, բայց ինքը չի հուզվում։ Բայց պատկերացրեք, որ այդպիսի բան եղավ, եւ որտեղ էլ եմ ասում, ես հիմա էլ եմ բարձրանալուց, դա պատասխանատու բանը, ամեն ներկայացման օրը, ամեն ներկայացման օրը դա քննություն է, քննություն իրական արտիստի համար, ոչ թե մի մարդու համար, որը հայտնվել է այս ասպարեզում եւ ուզում է տենց ինչ-որ տենց բան հայտնի դառնա, բան Instagram-ը, տես բանը, դրանք վատ բաներ չեն, ես դրա համար չեմ ասում, հավատացեք, դրանք նորմալ են, ասել ո՞վ չէ, 21-րդ դարում ենք, չէ, հիմա որ ասենք ասեմ ինտերնետը բան, չէ, ինտերնետում շատ վատ բաներ կան, բայց նաև կան լավ բաներ, է զենքը, ինչա դանակը, ինչի՞ դանակը մարդը չի ստեղծել, բայց դանակը կարող է երկու դեր խաղացել, որ իր դերը ինչ որ են բարի, ճիշտ, լոգիկա կտրվում է, չի գիտեմ ինչը վաղցանը սարքում, և կարող է շատ դաժան դեր խաղալ, չէ՞, դանակը։ Եվ ամենը, նույնն է ամեն ինչը, կյանքում ամեն ինչը։ Դրա համար այդ հուզմունքը շատ կարևոր է, այդ պատասխանատվությունը, որ դու պետք է ակու իրը հիմա բացվի և հազար հոգի նստած, հոգի, հոգի նստած և նայում են քեզ և սպասում են քեզնից։ Դա հանակ բանը, ոնց կարելի է այսօր իջեցնել դա շրիշակից ցածր մակարդակի։ Ոնց կարելի է, դա պատասխանատու բանը, մարդիկ եկել են, ես նույնիսկ չեմ ասում այդ, որ գումար են ծախսել, բան են արել, ես դրա մասին չեմ ասում, իրենց սիրտն ու հոգին վերցրել են ու եկել նստել են, էլ մի օր էլ ես կարող եմ այդպես նստել այնտեղ։ Այդ իսկ պատճառով սա շատ լուրջ պրոֆեսիա է, շատ դժվար, ես միշտ ասել եմ միջայլությանը, դերասանի
առանց երազանի աշխարհը գուցե կլիներ, կապրեր աշխարհը, չէ՞, որտեղ հասկանում են կամ պրոֆեսիաներ, առանց որի չէ լինի, չէ՞, աշխարհը, առանց բժշկի, չէ՞, առանց գիտնականի, չէ՞, առանց, չէ՞, այո, նույնիսկ ես կասեմ, որ առանց ուսուցչի չէ կարող լինել, դե մի դերասան չլինի, ոչինչ չէ, ինձ բան չէ պատահի, այտենց մեծ առանձնապես էլ, այտենց այտենց չի էլի, որ աշխարհը առաջ չգնա, դե դերասանները չկան, հիմա չկա այտենց կինոթատր, կլիներ, կապրեր մարդկությունը, բայց որ ամենադժվար մասնագիտություններից մեկն է դերասանի արտիստի մասնագիտությունը, դա քննարկման ենթակա չէ, ամենադժվար մասնագիտություններից. Եվ հետո շատ անգամ ես երբ տեսնում եմ այդ մարդիկ գալիս են, ինչ որ ես եղել են էլի այդպես բաներ, որ ասենք մեր երկիչների բան, որ իմ ընկերներն են, շատերի լավ եւ կրտսեր եւ հավաք ունի, նկարիչներ, ասենք մեր ասվարեզի արվեստի, չէ, բայց լինում են, որ ասենք ասես երկիչը, չէ, պրոֆեսիոնալ երկիչը, խաղում է սերը, ասում եմ դուք ինչ չեք գալի ձեր համերգային երգում, երբ որ դուք համերգ եք տալիս, բոլորին ճանաչում եմ, ես ինձ ասում եմ այդպես, խոսակցության ժամանակ ասում, բայց ես ասում ինչի չեմ գալիս, երբ հիմա պատկերացեք իրենց բան ասում, դուք համերգ տաք, մեկ էլ 5-րդ համարը համերգի Տիգրան Ներսիսյանն է երգում, չէ, չխառնեք, կան դերասաններ, որ երգում են, բայց նրանք երգում են որպես դերասան, Անդրեյ Միրոնովին գիտեք, ռուս դերասաններից Անդրեյ Միրոնը, նա դերասան է իրավունուցը, բայց միշտ երգել է, ֆիլմերում է երգել, արտիստի երգերը, այն է, ես էլ եմ երգում, ես էլ եմ երգել, բայց երբեք ինձ թույլ չեմ տվել, որ ասի, մենահամերգ, չգիտեմ ինչ, կարող է այսպես հանդիպենք, ես ձեզ համար իսկապես, հենա իմ նորիկի ինչ-որ բան երգեցի, այսինքն երգեմ ձեզ համար, ինչ-որ բան այսպես, բայց պրոֆեսիա է դա, մասնագիտություն է դա, մասնագիտությունից երգիչ չեմ, բայց ինչ է երգչին թվում, թե ինքը դերասան է, ոնց ընդ էլ հեշտ է, հա, դերասանությունը, էլ չեմ ասում, որ այն մարդկանց, որոնց որ ես գիտեմ, ասենք, չէ, օրինակ, էլի, բժիշկա, մատուցողը, ես խոսում եք, բանի ես ասում եմ, լսեք ասում, դա գիտեք ինչ ա, ես հենց դու բժիշկին ասենք ասում, պատկերացնում եք, ասենք, դու գալիս եք աշխատանքի, հիվանդանոցում եք աշխատում, բժիշկ եք, գալիս եք աշխատանքի, օրը սկսվել է, հասկում եք ձեր խալաթները, բան դե այնտեղ միանգամից, չէ բան, այնտեղ արդեն դրված են օպերացիաները, չէ, վիրաբուժական է, էս ինչ, էս օրը 5 օպերացիա սրա, մյուսի լյարդը, մյուսի հիթը պետք է հեռացնեն, մյուսի ականջները պետք է տրեն, բան, էս ամեն ինչը որոշված է, ամեն ինչը բանը, և ասի դուք գալիս եք, հագնելով են, հիշում եք, չէ, ձեռնոցները բան, որ հագնում են սենց բան, հա, ու գալիս եք, դուրը բացվում է, դուք պետք է մտնեք, բան, ապերացիոնն է, ոնց արա, վիրաբուժարան, մտնեք վիրահատարան, վիրահատարան պետք է մտնեք, և տեսնում եք վիրահատարանում, ես մի քիչ կանոն եմ դել, վիրահատարանում հիվանդը պարկած է, չէ, այդ որ դա բան, արդեն նարկոզի տակ, բան, արդեն իրան ոչինչ պետք չի, պետք է միակ միտքը, որ պետք է, դա արթնանա Աստվածջան, էլի, մենակ արթնանա, էլի, դրանք չմնան, ասենց արթնանա, հա, ու բանա, տեսնում եք այդ հիվանդը դենց, ու հիվանդի վրա չէ կանգնած են, չէ, այդ ոնց են կանգնած, չէ, այն բաները, չէ, հիմա դե հիմա բոլորն են դենց, հա, ասես, կանգնած են, ու տեսնում եք, որ ես եմ, Տիգրան Ներսիսյանը, ի՞նչ ճանաչում եք, դուք ի՞նչ կմտածեք, ասեք մի րոպե, պարոն տեսնեք, դուք ի՞նչ գործում եք այստեղ, ասեմ ո՞նց ի՞նչ գործում եք, ապարացիա եմ անում, ասեք ո՞նց ապարացիա ես անում, դու գիտես այդ ապարացիա, հա, դե ես նայել եմ, տեսել եմ կողքից, նորմալ է, հեշտ է, լանցետ է, բան, ասեմ քույրիկ, բան, դուր մկրատը, թելը, արում ենք, ասեմ, և, ա, իմ բանը, բացատրությունը, իրեն, ասում, հայանց բարդապ օպերացիա չեն ընտվել, էլի բանա, սրտի օպերացիա չի են, որ բացում են 7 ժամ, բան, սրտի, կամ չգիտեմ, բաների, երիկամների, բան, բանի, գույրաղիքի օպերացիա է, տես բան է, հա, սրտի չէի կարողանան, բայց գույրաղիք է, հա, տես բացեք, գույրաղիք էլ է կտրենք, դուր ես էստեից էր, թե էստեից աստեից, մասնագիտություն պետք է ունենա մարդը, և հետո մենք դրա համար էլ պահանջում ենք
որակ պահանջում ենք հաճույք ստանալ, մտածել, զգալ։ Դե ես արժե զրկումների, այսպես ասած, բանից չեմ ուզում առանձնապես շատ, որտեղ իսկապես մեր կյանքում եւ միայն ոչ միայն մեր ոլորտում արժե զրկումները, այսպես ասած, շատ, շատ բաներ են արժե զրկվել, շատ բաներ են արժե զրկվել, դրա համար դա լավ չէ եւ մեզ լավ օրի չի հասցնի, այս իսկ պատճառով պետք ամեն ինչը ճիշտ լինի, պետք ամեն ինչը ճիշտ իրավով գնա։ Շատ հաճելի է ինձ, շատ լավ եմ զգում ինձ ձեզ հետ, եւ ես պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանեմ, եթե ունեք այդպիսիք։ Ես Մարգարյա Գոհարն եմ։ Հա Գոհար ջան։ Ներկայացնում եմ Ֆրինջով Նասենի համար 150 հիմնական դպրոցը։ Մի հարց եմ ձեզ ուզում, արդյոք ձեզ համար հեշտ է ձեր իրական կերպարից դուրս դերեր տանել, կատարել բացասական դերեր։ Շատ լավ է։ Հենց դրա մասին ես նոր խոսում, Գոհար ջան։ Մասնագիտություն։ Մասնագիտությունը։ Այ դեռ ոչ նույն երկչին ասես, դուք ո՞նց եք կարողանում եք, ասենք, ուրախ երգեր երգել, թե տխուր երգեր երգել, թե չգիտեմ, երգի բացասականը ո՞րն է, չեմ անում, բայց դա մասնագիտություն է։ Ես դրա համար եմ կրթություն ստացել, ես դրա համար եմ, եւ ընդհանրապես արտիստը կրթություն է ստանում, որպեսզի կարողանա տիրապետել պրոֆեսիայի բոլոր ամբողջ այդ համակարգին, ամբողջությամբ, եւ այն միայն դրանից հետո, դա սովորելուց հետո, նոր որքան որ նայեք, արտիստի, արտիստ դառնալու, դերասան դառնալու առաջին երկու կարևորագույն հանգամանքը ո՞րն են, որ դառնաս դու տիրապետես ամբողջությամբ, կրթությունը, կրթությունը եւ տաղանդը։ Ինչպեսին որ տվելա քեզ Աստված, դա արդեն ոչ որ չի կարող կարիքտիրով կանի։ Ոչ ծնողդ, ոչ ուսուցիչդ, ոչ ոք։ Եթե քեզ տրված է այսքան շնորհք Աստծո կողմից, այն որ ասում են բնության կողմից օժտված, հիմա Մհեր Մկրտչյանը ի՞նչ էր։ Մեր Ֆրունզը բնության կողմից օժտված արտիստ էր, ինքը դες ծնվել էր տաղանդավոր։ Երևի կարող եմ Արնո Բաբաջանյանը, Արամ Խաչատրյանը, Քոչարը, դուել չեմ գնում ընդ Թումանյանը, Տերյանը, Չարենցը, բանաստեղծ են, որ գրում է։ Եթե դուք եք կարդացել եք, համոզված եմ, իմ հետ ամենայն դեպս այդպես է եղել։ Երբ որ ես Թումանյան եմ կարդում, երբ որ Թումանյան, եւ այսօր էլ, որտեղ Թումանյանին միշտ պետք է կարդաս։ Որ Թումանյանը նես չի, որ ասես, ի՞նչ Թումանյանը կարդացել է։ Չէ՞ ոնց կարդացել է։ Մենա դու կարդա էլի, որտեղ Թումանյանը հա տալիս է, հա տալիս է, նորա բացում, նոր, բայց երբ որ Թումանյանին ես կարդում եմ, իմ մոտ միշտ տպավորություն է եղել, որ ես ի՞նչ եմ գրել։ Ես նստեմ, ես ակը գրեմ։ Ես ակը գրեմ։ Մենք փող տվեք, լա, նա գրիչ նորա, գրիչ տվեք, լա, ներքի թավից, վեր թավից էլ հերնում եք հիրու ախպեր, ով գալիս է դուրտ է տալիս, լա, դնում, դնում, գյուղացի համբույի տունը կռիվենք է, դժվար է։ Գրեք, գրեք, բան, Կարլենի տունը կռիվենք է։ Հանճարեղը դա է, հանճարեղը դա է, պարզունակը չի, պարզն է հանճարեղը, հանճարեղը սա չի, դիչուր, ես խաղնում եմ, բայց պետք է ասեմ նաև, որ կան դերասանել համաշխարհայի մակարդակով և ռուսական դպրոցի և հայկական, որ մարդ դերասանել կան, որոնք ուղղվածություն ունեն, այսինքն, չէ՞, կատակերգու, չէ՞, կատակերգու, հիմա եթե մեր ինչ կատակերգուներից գիտեք, ասենք, մերոնց, չգնամ ընդ է, Լուի դե Ֆյունես, Տոտո Բերնանդ, Ֆերնանդել, Չարլի Չապլին, Չարլի Չապլին, բայց Չարլի Չապլինին ասում էին վիլիկի տրագիկ ի վիլիկի կոմիկ, չէին ասում միայն հանճարեղ կատակերգու, ասում էին հանճարեղ նաև ողբերգար, որտեղ այն ինչպես Չապլինը են ծաղիկը տալիս էր են փոքրիկ երեխային, եթե ասել եք, դա լուրջ թեմա է, դա ծիծաղելու բան չի, եւ դա պետք է կարողանաս։ Այո, դերասաններ կան, որոնք ունեն, Արմեն Խոստիկյանը, գիտեք Արմեն Խոստիկյանը, Կարո Խաչվանքյանը, տեսեք, Արմեն Խոստիկյանը ամբողջ իր կյանքում եղել է կատակերգու,
Հա, կոմեդիան, կոմեդիայի վարպետ էր։ Այո, եղել է, որ նաև թատրոնում խաղացել է ինչ-որ այլ դերեր, բայց ուղղվածությունը իր դա եղել։ Ինակենցի Սմակտունովսկի եղել է ողբերգակ, բայց թե այս դեպքում, թե այն դեպքում դու պետք է մասնագիտությանը տիրապետես և մասնագիտությունը տիրապետելուց հետո դու կարող ես խաղալ ամեն ինչ։ Շնորհակալ եմ ես։ Բարև ձեզ, ես Անժելիկան եմ, 141 դպրոցից, հարցս այսպիսին է, ըստ ձեզ դերասանին որպես մարդու կարող է փոխել իր խաղացած դերը։ Ոչ թե կարող է, պարտավոր է փոխել։ Ինչու՞։ Որովհետև դա դու նոր աշխարհ ես մտնում ամեն մի դերի հետ, դու նոր լիցքեր ես ստանում, դու նոր ճանաչում եք ես համար դա, և գրողի հետ ես, չէ առանջվում, որ գրել է, չէ դա, և կերպարի հետ, այն կերպարը, որ է, որ դու պետք է խաղաս, դու ուսումնասիրում ես պատմության էջեր, սա ես պրոֆեսիոնալ եմ ասում էլ, ասենք են բժիշկը, որ եկել նկարել է, չի կարել է հասկանա ինձ, ասենք եք, որ ինքը բժիշկի դեր է խաղում, ինչի պետք է ինքը իմանա։ Դու գիտեք, որ ես էլ ասեմ մեջտեղը, որ գիտեք, որ այդ սերիալների բաների շատ պարականներում, երբ որ դե տեսարաններ կան, չէ՞, որ այդ հիվանդանոցում բանով տանում են նասիր կա, մեռնում է ինչ-որ մեկը, մեքենակը են խփել, կամ ուրիշ տեղ են ճարտարապետական ինչ-որ գծագրերի մոտ, դե սցենար է էլի, գրած է, բան։ Հետո բժիշկները նայում են և ասում են, ես ինչ չեք անում։ Կամ բանը, օրգանների մեր աշխատողները, մեր համակարգի, ասում են, ոնց միլիցիա, բանը, ոստիկանը երբեք այդպես արտահայտություն չի անի, օրինակ, ինչ-որ մի արտահայտություն, երբեք չի անի, դի չեք անում, այդ ի՞նչ ձևի ես դու, կանգնած ասենք տեսարան են նկարում, օպերացիա է, այո, տվեք, ենիմ գույրաղիքի օպերացիան է, լանցետը խնդրեմ, բանը, ասում ի՞նչ ձևի է լանցետը պահել, հասկանում եք, դա երևում է այդ ամեն ինչում, մարդիկ ասում են, ձեր եք առնում, դες բժիշկ չկա, այդպես ոստիկան չկա, բա գողերին, որ խաղում են, դες գողեր չկա, պատասխանեցի՞ Անժելիկա ջան, շնորհակալ եմ ես։ Բարև ձեզ, ես Սարգիսն եմ, ներկայացնում եմ համար 152 հիմնական դպրոցը, ու իմ հարցը հիմնականում կապ ունի ֆիլմերի ու սերիալների հետ, այսինքն հեռուստաընկերության հետ, ու ինչպես գիտենք, դերասանները ու իրենց կատարած դերերը սերիալներում, իրենց ներկայացած կերպարը, ինչ որ տեսնում է աուդիտորիան, հայ հանդիսատեսը, ինչ որ չափով համընկնում է իրենց իսկական խարակտերի հետ, այսինքն եթե մարդ հանդիս է գալի ինչ-որ վատ կերպարով, հայ ժողովուրդը իրան չգիտեմ, թաղեմ քեզ, ես ինչ ասես ասում, հա, ուզում եմ իմանամ ձեր կերպարը, ինչ-որ դուք հանդես եք գալի հեռուստատեսությունում, ինչ-որ չափով բաներ կա, որ համընկնում է ձեր իրականի հետ։ Դե իհարկե համընկնում է, մարդ եմ ասենք, թե եթե ասենք դեն դե ինչ-որ խմիչք, ես օրինակ սիրում եմ ընկերներիս հետ նստել, այսպես ասած ժողովրդական ուտել խմել, հիմա ես եթե դեր եմ խաղում հարբեցողի, ուրեմն դա ի՞նչ է նշանակում, որ համընկավ, չէ, համընկավ, բայց դա թյուր կարծիք, այդպես պետքա չլինի և այդպես չի, պարզապես հանդիսատեսը այդպես անկալում, հիմա նայեք, Մհեր Մկրտչյան խաղաց ֆիլմը, կարճամետրա 0199, հիշվեք են տակարիկով բանով, չէ, որ խմում է կբաների թփերի տակ ընկած է, բան, հանդիսատեսը բոլորը գիտեն, թե հարբեցողը, կամ Ավետ Ավետիսյանին գիտեք, Պեպոյում, Զիմզիմովի, մեր Ավետ Ավետիսյանը հանջը, այո, Ավետ Ավետիսյանը խաղում էր բացասական դերեր, Զիմզիմով, չգիտեմ ընդեղ ուրիշ, մեծ մասը, բացասական դերեր էին տալիս, և դրա համար ժողովրդի մոտ ասոցացվում է, որ ինքն էլ կյանքում ունենց բոբոյ է, էլի, դուք վատ մարդ է, ուղղակի իրեն այդպես չի, և քանի որ ես իրեն ճանաչել եմ նաև, Ավետ Ավետիսյանից բարի մարդ, Ավետ Ավետիսյանից հանճարեղ մարդ, որպես մարդ
չկար։ Եվ դրա համար դա պարզապես հանդիսատեսի նայում են, ինչ որ տեսնում են, ասենք հանցագործա։ Հիմա դե ես էլ իմ դերերում ասենք, տեսեք որ ասենք համընկնում է թե չէ, հիմա ես Ռիչարդ եմ խաղում, Ռիչարդ 3-րդ, չէ՞։ Ռիչարդ 3-րդը ասենք ամբողջ իր այդ ներկայացման ընթացքում, ինչ որ մենք ներկայացնենք, 13 հոգու սպանում է։ Հիմի համընկնում է դա իմ հետ, թե չի համընկնում, չգիտեմ։ Համենից ուրախ եմ ճակատագրիցս, որ դեռ ոչ մեկին բան փոքր ինչ վնաս չեմ հասցրել իմ կյանքում մարդու, բայց դա հենց պրոֆեսիան է, դու դերասան ես, պիտի անես, եթե պիտի անպայման, տեսեք, աղավաղվում է, չէ՞, որ դու պիտի անպայման հանցագործ լինես, որ հանցագործի դեր խաղաս, չէ՞, ոնց։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Մանուկյան Էմիլյան եմ, ներկայացնում եմ Նվեր Սաֆարյանի անվան 164 դպրոցը եւ ունեմ այսպիսի հարց. Ձեր ամենա այն դերը, որը ձեզ մեծ հաջողություն բերեց։ Տեք դրանք մի քանիսն են եղել, բայց ես հաջողություն բերեցի։ Կարող եմ առանձնացնել հինասվածների աբեղան, որ մենք 25 տարի խաղացինք, և ես եղա պատճառը, որ այլևս չխաղանք, որտեղ ինքը հաջող կերպով կարող էր խաղացել, շարունակվել, ուղղակի ես արդեն դերասանը պետք է իմանա նաև շատ կարևոր մի բան, երբ պետք է հեռանա դերից, ոչ թե կյանքից, դերից, երբ պետք է հեռանա, այսինքն երբ պետք արդեն իրեն թողնի, որտեղ չի կարելի, ինչ որ տարիք կա, որ ասենք օրինակ, ինչ ասեմ, 40 տարեկանում չի կարելի խաղալ Ռոմեո, չի կարելի, Ռոմեո պետք է խաղալ 20 տարեկան, 25 տարեկան, էլ չեմ ասում, Շեքսպիրը հենց հեղինակը գրել է 13 տարեկան, Ռոմեոն կարծեմ 14-ը, Ջուլիետը 13-ը, բայց քանի որ 13 տարեկան ոչ էլ չի կարող, հա, մենակ հայերը կարող են, այն որ չեն հուզվում, էլի, 13 տարեկանում չեմ հուզվում, ուտենց խաղում, Ռոմեո, տվեք խաղամ։ Դրա համար, ասենք, այդ տարիքային առումով էլի շատ բան է, էլի կարևոր է, շատ կարևոր է, ես եմ շնորհակալ, խնդրեմ։ Բարև ձեզ, ես Մանե Երեմյան եմ, համար 107 դպրոցից, ու ինձ հետաքրքրում է, եթե ձեր սպանված աղավնիում կերտած Գարեգինի կերպարը լիներ ձեր իրական կյանքում ձեր ընկերը կամ ծանոթը, ինչ խորհուրդ կտայիք կամ ինչ կերպ կփորձեիք նրան աջակցել։ Նրան աջակցել։ Ուհ։ Ես նրան չի աջակցի։ Ես նրան ինչպես սպանված աղավնիում ա կվնաս է էլի, հիշում եք վերջին տեսարանը, որ կանգնեցին խորի հետ։ Ես կվնաս է իրան, որտեվ լավ մարդկային տեսակ չի Թուսյանը, դա վատ մարդկային տեսակն է։ Բայց պարզապես, եթե սպանված աղավնին հիշեցինք, ասեմ մի բան, ես կյանքում, որ ասիք, չէ, կյանքում ասեցիք, չէ, ես խաղում եմ, չէ, դերը, ես կյանքում երբեք չէի հայտնվի այդ իրավիճակում, երբեք, այսինքն թույլ չէի տա ինձ հայտնվել այդ իրավիճակում։ Նախ պիտի ասեմ, որ կյանքում, եթե հանկարծ իրավիճակ լիներ, Սառան անպայման ինձ կընտրեր, ոչ թե Թուսյանը։ Այնա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ես Վարոն Ներսիսյան եմ, ես Թավակալյան Սեզանյան եմ, 104 դպրոցում եմ սովորում, ինձ հետաքրքիր է դուք լինելով գիրթ մարդ, կարծում եմ, որ շատ գրքեր եք կարդացել, ու ինչ-որ գրքեր կլինեմ, որ կուզենանք մենք դերահասները սպարթանք, կուզեմ խորհուրդ ձեզնից հարցնել։ Շատ են այդ գրքերը, շատ, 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 բայց կարդացեք մեր առաջին հերթին, երեխիկ ջան, մեր գրողներին, մեր արձակագիրներին, մեր դրամատուրգներին, մեր բանաստեղծներին, բայց մի գիրք հաստատ կասեմ, եթե չեք կարդացել, փոքրիկ իշխանը։ Երեխիք, սկսեք դրանից, փոքրիկ իշխանը կարդում եք, հետո մնացած գրադարանը կամ մնացած բոլոր գրքերը աշխարհի երեսին, շատ կարդացեք։ Իսկ ձեր սիրելի գիրքը փոքրիկ իշխանն է։ Այո, փոքր ժամանակ, այո, բայց դրանից հետո շատ շատ էլի գրքեր են եղել, որոնք որ ինձ համար սիրելի են եղել եւ իմ սեղանի գիրքն են եղել, բայց փոքրիկ իշխանը դա փոքրի մեծի բան չի, դա մարդու համար է եւ բացարձակապես կապ չունի 80 տարեկան մարդը եթե չի կարդացել, կարդա փոքրիկ իշխանը, դա հրաշալի կլինի։ Շնորհակալ եմ։
Շնորհակալ եմ։ Ես Մարինա Մուրադյանն եմ, ներկայացնում եմ Երևանի 75 հիմնական դպրոցը։ Պարոն Ներսիսյան, դուք ցես իրական դերասան համարում եք։ Ասեմ, ես չէ, որ պետք է ինձ համարեմ իրական եւ ոչ։ Ինձ պետք է գնահատական տակ եւ ընդհանրապես բոլոր արվեստագետներին, աշխարհի երեսին։ Դա ամենավատ բանն է։ Երբ որ ես տեսնում եմ, որ հանկարծ կան էլի անուններ, բնականաբար չեմ տա, բայց երբ որ ես տեսնում եմ հանկարծ ինչ-որ մեկը նստած է ասում, ես մտավորականս կարծում եմ, որ ես մտավորականս, ես որ արվեստագետս կարծում եմ, ես որ ես ընդհանրապես եւ այդ դա ճիշտ չի, դա վատ է շատ։ Մտավորականի նույն գնահատական տալիս են, դիմացինը պետք է տա, հանդիսատեսը պետք է տա գնահատական, մասնագետները, դիմացինը պետք է քեզ գնահատական տա, դիմացինը քեզ պետք է որակավորում տա, դու մտավորական ես թե ոչ, եւ ոչ թե ես կարող եմ ասեմ, ես հանճարեղ Տիգրան Ներսիսյանս եկել եմ, հա, այդ ի՞նչ է, եւ դրա համար իրական լինելը, իրական, դա պետք է գնահատականը տա հանդիսատեսը, այն մարդիկ, որոնք ինձ նայում են, այն մարդիկ, որոնք որ ինձ սիրում են կամ նույնիսկ չեն սիրում, նրանք էլ են չէ՞ գնահատական տալիս, այ այդ մարդիկ պետք է ասեն, այ որ ջանը հարցնես դու մի օր միտեղ, հարցրած եք Տիգրան Ներսյանի իրական դերասանա թե չէ, ես կասեմ իրական է թե չէ, ես չեմ կարող ասել դա։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Մանեն եմ, Կարապետյան, ներկայացնում եմ Վահան Թեքյանի անվան 92-րդ դպրոցը։ Պարոն Ներսիսյան, հարցս այսպիսինն է, եղել է, որ բեմում տեքստը մոռանաք ու չկարողանաք կողնորոշվել։ Դա էլի պրոֆեսիայի բանելից է, բացառություններից, այսպես եթե կարելի ասել, իհարկե եղել է, եղել է, բայց պարզապես այդտեղ էլ հասնում են քեզ պրոֆեսիոնալիզմը քո և քո էլի ինչպես է տիրապետում քո պրոֆեսիային, որովհետև տեսեք դերասաններ էլ կան, որոնք օրինակ էլ դա էլ սա շատ անհատական բան է, դերասաններ կան, որոնք տեքստը դժվար են սովորում, չէ՞, հիշողության հարց է էլի, ինքը շատ տաղանդավոր կարող է լինի, ես հիմա չեմ ուզում անունները ասեմ, բայց դու ձեզ համար շատ սիրելի դերասաններ, որոնց լավ ճանաչում եք, ասեք ինքը երբեք տեքստը չէ կարում սովորել, բայց ինքը տաղանդավոր մարդ է, այդ պահը իր մոտ այն չի էլի ասենք, և հակառակը կարող է լինի միջավայրը շատ էլի քիչ օշտված դերասան, բայց տեքստերը լողան գիրը տենց, օրինակ գալու են այդ նկարահանումներին նելում էլ գալիս է, օրինակ ակնհայտ տեսնում ես, որ ինքը տենց համեստ ասում էլի այն դա աշնոր մարդ է, աշնոր, բայց դու կարող ես ուտել մի 5 թերթ, ինքը լավ է տեքստը բան արել, դա բացարձակ կապ չունի, բայց եւ իհարկե նախ բեմում 1000 բաներ ալինում, մենակ տեքստը չի, 1000 այնպիսի կուրիոզներ են լինում բեմի վրա, մենք որ ժամանակ ունենայինք, համոզացեմ, որ մյուս անգամ առիթը կլինի, ես ձեզ կպատմեմ, թե բեմի վրա ինչեր է կատարվում, ինչեր է լինում, և այդ ամեն ինչին հասնում է օգնության քո պրոֆեսիոնալիզմը, քո պատրաստվածությունը և քո փորձը, որ դու ունես, և որի տակից պիտի դու զգաս, որ հանդիսատեսը ոչ մի բան չի զգա։ Շնորհակալ եմ։ Ողջույն բոլորին, ես Ծրփուհին եմ, 175 միջնակարգ դպրոցից, հարց մեր դպրոցի աշակերտների կողմից. Որն է եղել ձեր կյանքում ստացած ամենակարևոր խորհուրդը ձեր ոլորտի ներկայացուցիչներից կամ ձեզանից ավակներից, և ում կողմից է եղել դա։ Ասեմ միանգամից, որ սենց ման լինի, ես դե փոքր ժամանակ հայրս է եղել էլի, ինձ համար ամեն ինչ, ինչ որ ինքը ասել է, ես ուշի ուշով սենց լսել եմ, ինձ ասեց այսպիսի մի բան, դե ինքը արդեն հիվանդ էր, մի քիչ վատ առողջ էր, և ես էլ ջան փոքր 16 տարի, 17 էի, 18 էի, և ընկերները սպասում են, բան, ես այնպես փողոցում եմ շատ եմ, ես փողոցի մարդ եմ եղել, Բաքի, այնպես էլ եղել, միջավես ես երբ որ ամուսնացա, իմ բոլոր ընկերները շատ զարմացել էին, որտեղ իրենք մտածում են, որ ես ամենավերջին եմ ամուսնանալու կամ չամուսնանալու, ես առաջին եմ ամուսնացա, և գնում էի, բան, պայրս պարկած, այժմ չի հասկանում, որ իր կողքին պետք է լինեմ, այժմ չի հասկանում, որ ինքը ինձ բան ուզում ասի, լիքը բան ունի ասել, և ինքը ինչ-որ բան զգում էր, որ երկար ժամանակ չունի, ասեց նստի մի բան ասեմ, որ գնա, ասի հա պապաս, ասեց խնդրում քեզ, ամբողջ քո կյանքում հնարավորն ես քիչ կօգտագործես, ես հիմա գրական եմ ասում, ինքը մի քիչ ավելի բաներ ասում, ժողովրդական, այսպես ասած,
ասաց ինչքան հնարավոր քիչ օգտագործես ոգելից խմիչք քիչ կխմես ինքն է տեսնում էլ ասենցի մենք երներիս հետ բան էլ ասեն չի բա ասաց ինչ վատ բան արել եմ իմ կյանքում խմած եմ արել ես շնորհակալություն հետաքրքիր պատասխան Բարև ձեզ, ես Ալան եմ Սամվելյան, թիվ 82 դպրոցից։ Ուզում եմ իմանալ արդյոք ձեր կյանքում եղել է այսպիսի ժամանակաշրջան, այնպիսի ժամանակաշրջան, այնպիսի պահ, որ դուք մոտիվացիայի պակաս ունենաք և դա պատճառ դառնա ձեր բեմ չուզանալ, էլի որ չուզանաք բեմ բարձրանալ մոտիվացիայի պակասի պատճառով։ Ինչ մոտիվացիա է եղել, որ ես չեմ ուզել բեմ բարձրանալ։ Դե հա, մոտիվացիայի պակաս։ Այո, այո, ես թափվել եմ։ Ես ասեմ, ինչու էի ասում, որ շատ դաժան է, դժվար է կյանքը, չէ, գիտեք ինչ է, այնպես չի, որ ինձ էլ են ուզել կոտրել, ինձ էլ են ուզել խանգարել, ինձ էլ են ուզել, մանավանդ, որ ես իմ պրոֆեսիոնալ կենսագրությունը արդեն այդ ինստիտուտից հետո, ես սկսեցի, երբ որ եկա արդեն Թաթոն պրոֆեսիոնալ դիպլոմով, այսպես ասած, հայրս արդեն չկար, ես այն մարդիկ, որոնք որ և չէ, որ ինքն էլ իրենք շատ էին սիրում, բայց նաև ունեին, չէ մարդիկը, տենց մարդ չկա աշխարհը, որ բոլորը սիրեն, բոլորը բան։ Եվ բոլորը սլակները շուրտվեցին իմ վրա միանգամից։ Եվ սկսեցին ինձ ուզենալ ինչ-որ կոտրել, ուզենալ բան անել, ինչ-որ խանգարել, վնասել, այս ամեն ինչը եղել է, այս ամեն ինչը անցել է, հիմա դրանք ինձ համար թեթև են շատ այդ բաները, չկան այլևս, բայց ես այդ ճանապարհը անցել եմ, և մի քանիսն են եղել այսպես սուր, որ իսկապես ես նույնիսկ ուզում էի ճամպրուկս հավաքել և նայլին ասի գնանք, այսինքն նույնիսկ երկրից գնանք, որտեվ ոչ թե երկրից է ես նեղացել, նախ երկրից հայրենիքից նեղանալ չի կարելի այդ մեկ, երկրորդը ես ուղղակի եթե իմ պրոֆեսիայից ինձ հանեմ, ես իմ պրոֆեսիայից ինձ դուրս գամ, ես երևի կկարողանամ ապրել նաև, չգիտեմ, բան Անտարկտիդայում կամ Աֆրիկայում, չգիտեմ որտեղ, բայց պրոֆեսիայով ես պետք է լինեմ միայն իմ հայրենիքում։ Դրա համար եղել են այդպես պահեր, որ հիասթափվել եմ, չեմ ուզել ուղղակի բեմ բարձրանամ, չեմ ուզել ընդհանրապես թատրոն գամ, բայց փառք Աստծո, որ այդ բաները եղել են կարճ, ես կարողացել եմ դա հաղթահարեմ, դա իսկապես հաղթահարելու բան է, եթե լինում է այդպիսի, եթե բոլորի կյանքում է, չէ լինում, եվ մարդիկ պետք է կարողանան դա հաղթահարել, անցնեն դրա վրայով, որտեղ դա շուտ մոռացվում է, ինձ մոտ էլ է մոռացվել, և եթե ճակատագրական քայլ է անել այդ ժամանակ, շատ վատ կլիներ ինձ համար, ես հիմա ձեր առջև էստեղ նստած չէի լինի։ Իսկ հիմա որն է ձեր մոտիվացիայի գլխավոր աղբյուրը։ Գլխավոր աղբյուրը իմ մասնագիտությունը, դա իմ մասնագիտությունն է, ես լավ եմ զգում, ես երջանիկ եմ, ես երբ որ բեմի վրա եմ, ես երջանիկ եմ, ես հիմա էլ եմ երջանիկ, որտեղ բեմի վրա եմ և այսպիսի հրաշալի մարդկանց աչքեր եմ տեսնում, դա է մոտիվացիան, ես դա միջալես ասեմ ձեզ, դա դերասանական պրոֆեսիայի էլի իզդերշկաների, ես բառը քիշեմ հայերեն, իզդերշկաների մեջ ամտնումը դա է, հայտնի լինել, բան, դա նորմալ է, դա երբ որ մարդը ուզում է հայտնի լինել, երբ որ ինքը երկի չայ, դա հա, դա ձեր բերում է, չէ, դա պետք է ոչ ես հայտնի պետք է դառնանք, բայց դա չափ ունի, դա սահման ունի, ես բաներ կա, որ չեմ կարողացել ինձ ստիպել անել, օրինակ, ներեցեք էլ ես դա ասեմ, ես երբեք թամադայություն չեմ արել, ես չեմ ասում դա վատ բան է, որ անում է հրաշալի է, պրոբլեմ չկա, թող անեն, բայց ես ընտրություն ա դա ինձ համար, ես երբեք թամադարություն չեմ արել, որտեղ գտել եմ, որ դերասանը թամադարություն պիտի չանի, թամադեն թամադար է, հարսանիքն է եւ այլն։ Շնորհակալ եմ շատ։ Բարև ձեզ, ես Մայա Սավոյանն եմ, սովորում եմ Վահագն Վարդևանյանի անվան 173 հիմնական դպրոցում, խնդրեի պատասխանել հետևյալ հարցին։ Եղել է այնպիսի դեր, որ չեք ցանկացել մարմնավորել։ Եղել է, բայց շատ քիչ, մի երևի երկու անգամ, որ այդպես ստացվել է, ես էլի է տվել ասեմ, որ ես իմ ճակատագրից շատ շնորհակալ եմ ու գոհ, որ ինձ վստահել են նախ այնպիսի բաներ, որոնք որ ես ինձ դուր է եկել դա և ուզել եմ խաղամ, ինձ վստահել են դրանք և հետագայում արդեն, որ կարող է ինձ թույլ տալ, որտեղ դա էլ է, չէ, ժամանակը գալիս, որ կարող ես նաև դու այսպես ասած ցանկություն հայտնես, դու ասես, որ այսինք ես ուզում եմ ասենք Համլետ խաղամ, խնդրում եմ արեք և դա լինում է թատրոններում, պատահում է այդպիսի բաներ, բայց այն իմ սկզբնական շրջանում եղել եմ երկու դեր, որը որ ես խաղացել եմ, այնպեսի
այնպես էլ չի եղել, որ ցանկություն մեծ ունենամ խաղալ, բայց խաղացել եմ, որովհետև դա էլի պրոֆեսիա, դու աշխատում ես թատրոնում, դու պարտավոր ես թատրոնի կյանքին, թատրոնի ռեպերտուարին, ամենին հարմարվել, դու պիտի հարմարվես դրան, թատրոնը չպիտի հարմարվի հետ քեզ հետ, էլ ասեմ ձեզ, որ ձեզ էլի հայտնի Մհեր Մկրտչյանը, Խորեն Աբրահամյանը, Սոս Սարգսյանը, այսպիսի դեռ դուք գիտեք, որ ասենք Մհեր Մկրտչյանին հանել են թատրոնից, հանել են, այսինքն ինքը եկել է, ասենք թե ասել է նկարահանվում են ինչ-որ ֆիլմում, բանում չէ կարող գամ, ասենք մի երկու ամիս, որովհետև դա միշտ պրոբլեմա, ասեմ ձեզ, դա միշտ պրոբլեմա, որ պիտի հարմարվես, բան չէ, այնտեղ սյոնկաներ են, բաներ են թատրոնում, բան, եւ Մհեր Մկրտչյանին ուղղակի հանել են թատրոնից, ասել են թատրոնն է, եւ դա ճիշտ էլ է, թատրոնն առաջինն է, թատրոնը դա քո կյանքն է, դու ամեն ինչն է, մնացածը կողքիցը, բայց չեն ներել, ասել են գնա, չեն, պիտի գաս, պիտի մասնակցես, պիտի խաղաս, բանալ, ասել են նկարվում եմ, դե նկարվում ես գնա, բանը հրամանատվել են, դիմ կպցրել եմ, սյո կապ չունի ով ես, ես էլ կա թատրոնը, եվ դրա համար եղել է, բայց լավ է, Փառք Աստծո, ու մի երկու անգամ է եղել, դա եւ շատ վաղուց։ Շնորհակալություն։ Բարձես, ես Ալիսան եմ, սովորում եմ Վահագն Վարդպանյանի անվան համար 173 հիմնական դպրոցում։ Կցանկանայիք ձեր կողակիցը լիներ այլ մասնագիտության տեր, քան այլ ոչ թե երասանուհի։ Գուցե կուզեի, բայց այդպես չի ստացվել, ասենք կարող էր իման էլին ելնել, բան, ատամնատեխնիկ, ասենք։ Դա, բայց թող ինքը նելին ելնել, հա, նելին ելնել, բայց ելնել, ասենք, բան, ինժիներ տեխնոլոգ, կամ բան։ Հնարավոր է, այդ էլ պետք ասեմ, որ մի բան էլ ասեմ, դա էլ է կարևոր, մանեն արդեն ինձ նայում այն էլի, որ նույն մասնագիտության երկու հոգի մարդիկ, արտիստ, ընտանիքում շատ դժվար բան է, մանավանդ, որ երկուսն էլ լինում են, այսպես ասեմ էլի, որ հանկարծելի չստացվի ինքս ինձ կամ մեզ գնահատական եմ տալիս, երկուսն էլ շարժող ուժ են, երկուսն էլ կարող ուժ են, շատ դժվար է ընտանիքում, որտեղ դա տալիս է այն ոնց այն էլեկտրիկներն ասա, պլյուսն դուք, դուք մասնակետ եք, հա, բանի մասնակետ, էլեկտրիկներ, դուք այա տալի, պլյուս է տալի, էլ են, որ պայթում է, դեր դրա համար պետք է դա էլ շատ մի հունար է, էլի, դա էլ պիտի կարողանաս ընտանիքում կրես դա, որ երկու հոգի արտիստ են և երկու հոգի պետք է կարողանաս այդ փոխհարաբերություն բարդանա, բայց բոլոր պարագաներում կուզեի, որ նելին լիներ։ Բարև ձեզ, ես Լիլիա Մարկարյանն եմ, ներկայացնում Վահագն Վարդպանյանի անվան համար 173 հիմնական դպրոցը, հետևյալն է հարցս, ինչ նշանակություն ունի ձեզ համար արվեստը? Արվեստը ծման նշանակություն չունի, արվեստը կյանքն է, այդքանով նշանակություն ունի, դա կենսակերպա, ես առանց արվեստի, նախ արվեստը որպես իմ մասնագիտությունը եւ ամենը, եւ ընդհանրապես էլ կյանքում ես չեմ պատկերացրել առանց արվեստի, նույնիսկ եթե ես այսպես թեորիապես պատկերացնեմ, որ ես այդպես բժիշկ եմ կամ չգիտեմ ինժիներ եմ, ես առանց արվեստի չեմ պատկերացնում կյանքը, ոնց կարողա առանց մշակույթի, առանց արվեստի լինել կյանք, առանց երաժշտության, առանց գեղանկարչության, առանց թատրոնի, առանց կինոյի, առանց գրականության, ոնց կարողա պատկերացրել մի պահ, այն որ կոնցենտրացնում ես քո այդ միտքը, նայեք, այն որ լազերի են կարմիր կետը, ոնց է, այտենց կոնցենտրացնում ես, պատկերացրեք, որ չլիներ այդ ամեն ինչ կյանքում, ձեզ համար, չլիներ, այդ բանը չկա, արվեստ չկա, դա շատ ակադեմիկ և շատ տխուր աշխարհը կնայվեր, շատ, ամեն ինչ արվեստ ինձ համար, ամեն ինչ կյանք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ ձեզ, ես եմ շնորհակալ ձեզ, ես եմ երախտապար ձեզ, շատ ուրախ եմ, որ ձեզ հետ էի այստեղ, մենք զրուցեցինք, մենք խոսեցինք, մենք կիսվեցինք, շատ եկեք թատրոն, միշտ եկեք թատրոն, եւ ոչ միայն այս թատրոն, ընդհանրապես թատրոն, հաճախեք թատրոն, եւ մի ցանկություն ունեմ ընդամենը, որ լինեք երջանիկ եղեք, գեղեցիկ եղեք, սիրեք ձեր մտերիմներին, ձեր հարազատներին, ձեր ծնողներին, ձեր բարեկամներին, ձեր սիրեցյալներին,
բարությամբ, ազնվությամբ եւ եկեք ամեն ինչ անենք մեր հայրենիքի համար, ամեն ինչ, այն մի հատիկ է, մի հատ է, այս ինչ որ մենք ունենք, մենք պարտավոր ենք պահպանենք մեր հայրենիքը, որպեսզի այն խաղաղ լինի, ես ես խաղաղ երկինք, խաղաղ հայրենիք եմ, մաղթում, պարգևում եւ երջանկություն, երջանիկ եղեք։